Բրոնզկամարտի Եվրոպայի առաջնությունը մոտենում է իր դրամաբանական ավարտին։ Ողջույն, եթերում Sport Live vlog-ն է։ Այսօր մայիսի 30-ն է եւ քիչ անց Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում կմեկնարկի Եվրոպայի առաջնության եզրափակիչ մենամարտը, որտեղ մենք ունենք միանգամից 3 մասնակից։ Եվրոպայի չեմպիոնի տիտղոսի համար այսօր պայքարելու են Հովհաննես Վաչկովը, Արթուր Բազյանը եւ Ռաֆայել Հովանիսյանը։ Մինչ կմեկնարկի Եվրոպայի առաջնության եզրափակիչ մենամարտերն առաջարկում են վերհիշել, թե ինչ տեղի ունեցավ 3 իսայեզրափակիչներում, որտեղ մենք ունենք 4 մասնակից, սակայն եզրափակիչի փուլը հաղթահարեցին 3 մեր բրոնզկամարտիկները։ Ունենք 3 հաղթանակ, 3 եզրափակիչի մասնակից, այս արդեն կարելի ասել ֆանտաստիկայի ժանրից է, խնդրում եմ քո տպավորությունները, քո զգացողությունները։ Դա շատ նորմալ բան է, եւ տենց էլ պետք է լիներ, մի քիչ ավելի քիչ է 3-ը, պետք է 5-ից 7-ը լիներ, որովհետեւ Հայաստանում ենք, Հայաստանի հանդիսատեսը բոլորի մեջքին կանգնած է, բայց քիչ չբավարարվողը շատից էլ չի բավարարվի, դա էլ կա, եւ ես շնորհավորում եմ բոլոր նրանց, ովքեր քրտնաջան մտել են եզրափակիչ։ Եվ նրանք ովքեր որ պարտվել են չեն մտել եզրափակիչ, նրանք էլ չընկճվեն, ոչ էլ մյուս տարիքի մասնակցեն եւ կմտնեն եզրափակիչ, որտեղ դա սպորտ է։ Ու մենամարտը կանանցնես այսօրվա մենամարտից քեզ համար որներ ավելի դիտարժան, որներ ավելի էմոցիոնալ են։ Բոլոր մենամարտներն իմ համար դիտարժան, ես դիտում եմ որպես բռնցքամարտիկ, ես ուրիշ ձև եմ նայում այս մենամարտերին, բոլորն էլ շատ խելացի մենամարտեցին, բոլորն էլ պայքարում են ոչ թե իրենց համար, այլ ամբողջ ազգի համար, նայեք մարտիկ իրանց մեջքին կանգնած են ու Հայաստանում են իրենց հայրենիքը, իրենք չեն հաղթում մենակ իրանց համար, ամբողջ ժողովրդի համար են հաղթում ու բոլորն էլ մինչև այդպես իրանց վերջին քրտինքը պայքարում են հանուն ցենց կոպիտ ասած ճանգռելով հաղթանակ տարան։ Բոլորն էլ ուժեղ են, ես վստահ եմ, որ բոլորն էլ հաղթելու են։ Մի փոքր պետությունից, որ 3 միլիոն հայ է, հենց քանի հատ բրոնզ, ուրիշ պետությունները 80 միլիոն են, 100 միլիոն են, 60 միլիոն են, 3 հատ չեմպիոնով է տվել։ Հենց իսկ ջոմբոլես։ Cum ai zis că pagum? Cum ai zis că pagum? Este te cum ai văzut dușat activ e că pagum. Inches gorul. Hai este. Ինչպես տեսնում եք, Նարեկ Մանասյանը, Կարեն Աղամալյանը, Հայաստանի մարզչական շտաբը իրենց այս պահից բոյկոտում են Եվրոպայի առաջնությունը եւ չեն համաձայնվում իջնել ռինգից, եւս մեկ անգամ մեկնաբանենք, թե ինչ է տեղի ունեցել։ Նարեկ Մանասյանի 92 կիլոգրամ քաշանների կիսաեզրափակիչում, Նարեկ Մանասյանի մենամարտի ժամանակ Narek Manasyan-ը մրցեց Իսպանիայի ներկայացուցիչի հետ, առաջին ռաունդում նա հաղթեց 4-1 հաշվով, երկրորդ ռաունդում մրցավարները հաղթանակը տվեցին Իսպանիայի ներկայացուցիչին, այն Cum երբ մենամարտի ընթացքում ռինգի մրցավարը նկատողություն էր տվել մեր մրցակցին եւ զրկել միավորներից, այնուամենայնիվ կողային մրցավարները հաղթանակը շնորհել էին Իսպանիայի ներկայացուցիչին եւ 3-րդ ռաունդում եւս 5-0 հաշվով հաղթանակը շնորհվել էր Իսպանիայի ներկայացուցիչին եւ վերջնամասում իհարկե արդեն վերջնական արդյունքում բոլոր մրցավարների որոշմամբ ռինգի մրցավարը բարձրացեց կապույտ անկյան ձեռքը, այսինքն հաղթանակը շնորհվեց Իսպանիայի ներկայացուցիչին։ Այդ պահից սկսված Կարեն Աղամալյանը, Հայաստանի մարշական շտաբը եւ մեր մարզիկի իհարկե Նարեկ Մանասյան որոշում կայացրեցին չհեռանալ ռինգից, չլքել ռինգը եւ այդպես բոյկոտել Եվրոպայի առաջնությունը։ Մենք ակնկալում ենք, որ Հայաստանի հավաքականը կունենա 4 եզրափակիչի մասնակից, սակայն 3 վերջին մենամարտի ժամանակ տեղի ունեցավ մեզ համար ցավալի իրադարձություն։ Նարեկ Մանասյանի մենամարտը, որը որ հավասար էր գրեթե մասնագետների կարծիքով, մրցավարները հաղթանակը տվեցին մեր մրցակցին, որից հետո Հայաստանի թիմը եւ մեր մարզիկը, ինչպես նաեւ մարզչական շտաբը որոշեցին բոյկոտել Եվրոպայի առաջնությունը եւ նրանք չեն համաձայնվում իջնել ռինգից։ Տևական ժամանակ բռնցքամարտիկները, ինչպես նաեւ Ուկրաինայի թիմն էր միացել մեր թիմի բոյկոտին, նրանք մնացին ռինգում, դա տևեց մինչև կես գիշերն անց 4:00-ին, որից հետո միայն որոշում կայացվեց, որ Եվրոպայի առաջնության արդյունքները չեն բողոքարկվում եւ փոփոխման ենթակա չեն։ Ցավոք սրտի Նարեկ Մանասյանը բավարարվեց միայն բրոնզե մեդալով, սակայն նա արժանի էր իսկապես ոսկե մեդալի։ Ամեն դեպքում չհուսահատվենք եւ սպասենք, որ այսօր մեր 3 բռնցքամարտիկները մեզ համար 3 փառահեղ հաղթանակ կապահովեն, 3 ոսկե մեդալ կնվաճեն եւ այդ ցավալի պարտությունները, այսպես ասած, կանցնեն։ Ամենան ես այսքան ժամանակ մասնակցել եմ Եվրոպայի աշխարհաշնչներին, միշտ դուրս եմ մնացել մուտք դեպի կիսաեզրափակիչ, առաջին մեդալս է ճիշտ է։ Չեմ սահմանափակվելու սրա վրա, միշտ լինելու ավելին եմ, միշտ։ Մենամարտներ անցկացրեցի, դեռ հոյից կարող եմ ասեմ, որ սյուժաները որոշում կայացին նույն ոնց կայացրել էին, ոչինչ չեմ ավելացնի, ես ամեն ինչ կանեմ, որ ավելին մասնակցեմ։ Oh my Շնորհակալություն եմ հայտնում բոլոր ձեզ, ովքեր աջակցեցին, որովհետև այս հաղթանակը առանց աջակցության հնարավոր է չլիներ։ Շնորհակալություն հայտնում ձեզ բոլոր լրագրողներին, որ այս ամենը չես հաղթանակը հասանել եք դարձնում բոլորին։ Շնորհակալություն եմ հայտնում ես ինձ։ Մենք ենք ես։ Քանի որ հսկայական աշխատանք եմ իրոք կատարել, այդ մենակ ես գիտեմ ու ասում եմ այդ կանա ես այսօր սահմանը բացվում։ Հիմա հույսերս երբ որ արդեն հանգստացած եմ, կմոտենամ Եվրոպայի քառակի հնգակի չեմպիոն դառնալու ինչ հույսեր ունես, ինչ նպատակներ ունես։ Մեկը մի օր կգա, մի օր մեզ է կմնա, մի օր հերթականություն։ Մեկ ձեռքով հաղթեցիր բոլոր բռնցքամարտիկներին, մեծ առավելություն ունեիր բոլոր մենամարտերում։ Պատրաստվածությունը պրոֆեսիոնալ բռնցքամարտում անցկացրած ռաունդները այստեղ օգնեցին։ Ամեն ինչն է օգուտը, եթե ինքը հավատակին է ծառայելու հետագայում։ Այն հաջողությունը, որը մենք մեր արժեվ դրել էինք, ամեն ինչ գալիս է աշխարհի սիրությունից։ Այդ քաղել ենք համ պրոֆեսիոնալից, համ սիրողական բռնցքամարտից։ Իսկ լավ հանդերձ եկա, քանի որովհետև այս ձեռքս ցավում էր, այն մեկն է օգուտ էր արել։ Այսինքն ցավ ատնում եմ։ Ատնում եմ։ Պարոն Աղամալյան։ Զում։ Ես էի։ Կաչկովի մենամարտները, հա, նախ ամփոփեք, նրա համար կարծես մեծ դժվարություն չէ ներկայացնում։ Մեկը մյուսից կլաս, բայց մենամարտից մենամարտ ավելացրեց։ Գիտեք ինչ, այս մասը համար մեկ ինքն է։ Երկրորդ, երրորդը չկա, նոր գալիս է չորրորդը, չգիտեմ ո՞րը։ Պարոն Աղամալյան, առաջին ռաունդից հետո առաջին ռաունդում մի պարտավորություն էր, որ ամեն դեպքում եզրափակիչը մրցակիցներն լուրջ է, բայց հետագայում երկրորդ, երրորդ ռաունդերում մեծ առավելություն ստացավ։ Առաջին ռաունդից հետո մտածում եք, որ այդպես է լինելու, թե ուրիշ հրահանգ եք տվել Բաչկովին։ Որովհետև մտածում եմ, իհարկե համոզված եմ, որ Բաչկովը նման բոքսում պարտադիր չի, կես ժամ բացատրել անգյունում, ինքը բոքսը Terapeutul Marin Gătenă m-a caracortit în cartul m-a avut de vorda aveleasă, vorda asta. Բռնցքամարտի Եվրոպայի առաջնությունն ավարտված է, ինչպես եւ ես ցանկանում եմ եւ ես կանխատեսում եմ մենք այսօր ունենալու ենք չեմպիոնական վլոգ։ 7 օր շարունակ գեր էմոցիոնալ, գեր լարված, գեր հոգնած կարելի ասել օրեր անցկացրեցինք Եվրոպայի առաջնությունում Կարեն Դեմիրճյանի անվան մարզամերգային համալիրում։ Հենց այս ռինգում շատ հաճելի այս պայն կանալ այս ռինգում, որովհետեւ այստեղ Հովհաննես Բաչկովը 3-րդ անգամ հռչակվեց Եվրոպայի չեմպիոն։ Մենք ունեցանք նաև Եվրոպայի առաջնությունում բացահայտում, ինչպես մեզ համար, այնպես էլ ամբողջ Եվրոպայի համար Ռաֆայել Հովանիսյանը գեղեցիկ շատ դիտարժան մենամարտ անցկացրեց, ցավոք պարտություն կրեց, բայց նա այս Եվրոպայի առաջնությունում բոլորիս համար իսկապես հայտնություն էր եւ բոլորիս համար հաղթող էր։ Ինչպես Կարեն Աղամալյանն ասաց, Ռաֆայել Հովանիսյանը իսկական գլադիատորի պես մենամարտ անցկացրեց։ Նույնը կարելի ասել Արթուր Բազյանի մասին եւ չմոռանանք նաև Նարեկ Մանասյանի։ Շնորհավորում ենք բոլոր մեր մեդալակիրներին, շնորհավորում ենք Հովհաննես Բաչկովին։ Եվ շնորհավորում ենք բոլորիս, եւ այսպես չեմպիոնական վլոգս համարում եմ ստացված, եթերում Sport Live վլոգներ։